Հոկտեմբերի 23-25 Հայաստանում կկայանա մաս ռեսլինգի աշխարհի գավաթի երկրորդ փուլը եւ Եվրոպայի բաց առաջնությունը։ Մրցույթին մասնակցելու են շուրջ 20 պետության 200 մարզիկ, իսկ Հայաստանից կմասնակցի 36 մարզիկ։ Մրցույթը կազմակերպել են Հայաստանի Հանրապետության մաս ռեսլինգի ֆեդերացիան եւ աշխարհի մաս ռեսլինգի ֆեդերացիան։ Հաղթողները կպարգևատրվեն մեդալներով, պատվոգրերով եւ դրամական պարգևներով։ Ինչի Եվրոպայի բաց առաջնություն, որովհետեւ դեռ աշխարհում դեռ չէր եղել Եվրոպայի առաջնություն այս սպորտաձևից 2014 թվականին, ինչ առաջի առաջնություններ մաս ռեսլինգի Յակուտիայում կայացավ։ Հիմա Հայաստանում առաջի անգամ Եվրոպայի բաց առաջնությունն է լինելու, բաց որովհետև կան պետություններ, որոնք Ասիայից, ասիական պետություններ են, Կիրգիստան ու մնացած այլ պետությունները, որոնք են հնարավորություն ստանում բաց առաջնությանը մասնակցելու։